ծառայությունը։ Պարոն Սիմոնյան, սահմանադրական դատարանը որոշեց կանոնակարգի հետ կապված սահմանադրականության հարցը եւ այդ համատեքստում անդրադարձ է կատարվել նաեւ անկախության հռչակագրին։ Ըստ էության ասում է այն, ինչ վարչապետը խոսում էր վերջին 1-2 ամսում, որ այդ անկախության հռչակագրի եւ սահմանադրության դրույթները նույնական չեն եւ դրանք չպետք է նույնական մեկնաբանվեն։ Դուք ինչ եք կարծում, արդյոք այս որոշմամբ, երբ ՍԴ-ն անդրադառնում է անկախության հռչակագրի հարցին, փորձում է նաեւ փարատել Բաքվի կասկածները, քանի որ Բաքուն պնդում է, որ անկախության հռչակագիրը տարածքային պահանջներ է ենթադրում Ադրբեջանից։ Արդյոք այս քայլը նաև կապ ունի հասկացա, երբ որ անկախության հռչակագրին է անդրադառնում սահմանադրական դատարանը եւ ասում է, որ անկախության հռչակագիրը սահմանադրության հետ նույնական չէ, նույն փաստաթուղթը չեն եւ ըստ էության ասում է այն, ինչ վարչապետն էր ասում։ Արդյոք սրանով փարատվում են, փորձ է արվում փարատել Բաքվի կասկածները։ Հակառակն է տեղի ունենում, երբ որ մենք որևիցե փաստաթուղթ քննարկում ենք կամ բարձրաձայն դրա մասին կարծիք ենք հայտնում, դա մենք նախապես նայում ենք, արդյոք դա մեր սահմանադրության հետ որևիցե խնդիր կարող է առաջացնել, թե ոչ։ Եվ հետագայում արդեն սահմանադրական դատարան իր որոշումն է կայացնում եւ ներողություն եմ խնդրում, բայց որևիցե ձևով կասկածի տակ դնել անաչառությունը տեղին չի, որովհետեւ բազմաթիվ դեպքերի օրինակներ կարող են բերել, որ իշխանության կարծիքը եւ քաղաքական մտնոլորտը եւ սահմանադրական դատարանի որոշումը հակառակ պատկերն են ունեցել, բայց այս պարագայում հաշվի առնելով, որ խոսքը իրավական գործընթացի մասին է, բնական է մենք քննարկելիս եւ այն մարդիկ, ովքեր որ անմիջականորեն զբաղվում են այդ քննարկումներով, նախապես նայում ենք, որ հանկարծակի այնպես բան չլինի, որ մեր սահմանադրությունը հակասի եւ չէ նման բան չկա։ Այսինքն հիմա Ադրբեջանը չի կարող պատճառներ բռնել եւ ասել, որ Հայաստանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Դե դրա պատասխանը բազմիցս տվել ենք նախ եւ առաջ, դե ասում եմ, բանի մեջ նույն հարցակագրի մեջ կա, որ ազգային ժողովը զորքերը եւ ոստիկանական զորքերը ենթարկվում են ազգային ժողովին եւ բազմաթիվ դրույթներ կան, ինչպես նաեւ հենց այդ նույն համաձայնագրի, նույն պայմանագրի մեջ, որը որ առաջարկվում է կնքել, նշված է, որ այս օրենքը վեր է լինելու, որովհետեւ այն անցնելու է սահմանադրական դատարանի միջով եւ սահմանադրական դատարանը եզրակացություն է տալու, արդյոք այն համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանությանը կամ հակասում է, թե ոչ, եթե սահմանադրական դատարանը տվեց, այլ ինչի մասին է խոսքը, նորից եմ կրկնում, նաև այդ ուժի բաների մասին եմ խոսում, այդ բանի մեջ, համաձայնագրի մեջ նաև, ես խաղաղության պայմանագիրը այս դեպքում նկատի ունեմ, նշված է, որ դա ավելի վեր է լինելու, քան մնացած բոլոր իրավական փաստաթղթերը, այսինքն իրավական առումով դա շատ անհիմն մեղադրանք է եւ կրկնեմ նաեւ վարչապետի ասացը, որ հակառակը Ադրբեջանի սահմանության մեջ կա նման դրույթ, որը տարածքային պահանջներ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ տարածաշրջանի այլ երկրների նկատմամբ, բայց մենք այն բանի բերումով, որը որ ես նշեցի, որ պայմանագրի մեջ մենք նշում ենք, որ այդ օրենքները վեր են ներ պետական օրենքներից, մենք նման հարց չենք բարձրացնում, ինչպես նաև դա մեր քաղաքական կամքն է խաղաղության պայմանագիր կնքել, ինչը որ խաղաղության պայմանագրին Հայաստանը սահմանադրությունը կփոխի, սա նորմալ հայտարարություն է միջազգային ամբողջ։ Ես նման բան չեմ լսել հայտարարության մեջ, ասել է որ եթե նման բան կլինի եւ սահմանադրական դատարանը կորոշի, որ դա հակասում է, մենք նոր դրա մասին կմտածենք, բայց ես կրկնում եմ, որ մենք երբ խոսում ենք եւ քննարկում ենք, մենք հո չգիտեմ, ասենք դուք ոնց եք պատկերացնում, առանց իմանալու մենք որևիցե բան կամ առանց բազմաթիվ անգամ իրավաբանների եւ սահմանադրագետների հետ քննարկելու մենք կարող է նման հայտարարություն անենք, հա։ Չէ, հավատացեք, որ ոչ, ես վստահ եմ եւ հիմա էլ եմ վստահ ասում ձեզ, որ նման բան չկա ու չի կարող լինել, դա պատճառ չի, դա առիթ, հա, եւ չեմ բացառում, որ ենթադրենք ինչ որ օրեր անց, երբ որ կփարատվի, հա, այդ խոսակցությունը, որ ըստ իս միջազգային կառույցներում արդեն մարդիկ հասկացել են եւ կարծում եմ Ադրբեջանը պետք է որ այդ մեսիջները ստացած լինի, որ այդ զամադրության վերաբերյալ պնդումը շատ անհիմն է, ես չեմ բացառում, որ վաղը մյուսը մի հատ նոր պատճառ կգտնեն կամ նոր ինչ որ բան կգտնեն, բայց այդուհանդերձ սա աշխատանք է, որը որ մենք առաջ ենք տանելու
եւ մենք հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքմամբ եւ մենք աշխատում ենք որ այն իրականություն դառնա։ Պարոն Սիմոնյան, ի՞նչ է կարծում, ᱥա դե ես որոշումից հետո Բաքվի այդ կասկածները, որ անկախության հռչակագրին հղումը տարածքային պահանջները ենթադրում Հայաստանից կփառատվեն, այսինքն Հայաստան ակնկալում է նման Չգիտեմ, շատ շատ բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող իրենցտեղը պատասխանել, բայց պետք է ասեմ, որ քաղաքական կամքի պարագայում ոչ մի խնդիր չկա հենց այսօր համաձայնեցված այն կետերը, որոնք որ կան, կնքել, որովհետև հիշում եք այս խոսակցությունը ինչպես սկսվեց։ Դեռ եթե չեմ սխալվում, իմ հանդիպման ժամանակ իմ գործընկերոջ հետ նա ասեց, որ 5 սկզբունքների հիման վրա նրանք առաջարկում են խաղաղության պայմանագիր կնքել, եթե չեմ սխալվում, Ղազախստանում էր, եթե չեմ սխալվում, կավատերս խալվում, եւ ես ասացի, որ Հայաստանը պատրաստ է այդ 5 սկզբունքների հիման, մենք ունենք համաձայնեցված 16, հա, ճիշտ եմ հիշում, 13 հա, արդեն ունենք դրան երկու անգամ գրեթե, 2.5 անգամ ավելի շատ սկզբունքներ համաձայնեցված, բա ի՞նչ եղավ այդ հայտարարությունը, որ իմ գործընկերը օրինակ Տիկին Գաֆարովան իրենց իշխանության անունից հնչեցնում էր, որ ասում էր, իրենք 5 միջազգային սկզբունք են առաջարկում, հիմա կա 13 առնվազն համաձայնեցված, եւ մենք նորից առաջարկում ենք եւ կոչ ենք անում միջազգային հանրությանը խոսել սրա մասին Ադրբեջանի գործընկերների հետ։ Անդիմությունը ասում է, շատ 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 տարբեր պատճառներ կարող է լինել, անշնորհակալ գործ եմ համարում մեկնաբանել, որովհետեւ չեմ կարող ասել հիմնական պատճառը, եթե իրոք Ադրբեջանը տարածքային նկարտումներ չունի, եթե իրոք Ադրբեջանի ղեկավարը ուզում է խաղաղություն տարածաշրջանում, դա գնդակը գտնվում է ադրբեջանական դաշտում արդեն շատ վաղուց, եւ մենք սպասում ենք Ադրբեջանի եւ պաշտոնական Բաքվի արձագանքին, թե խաղաղության պայմանագիրը որ հարթակում կկնքենք, ո՞նց կկնքենք, որտեղ են իրենք առաջարկում, որպեսզի քննարկեն։ Վերջին հանդիպումից դուք գիտեք, որ շատ արդեն նույնիսկ արդեն միջազգային գործընկերներ հարթակներ են առաջարկում, տարբեր գործընկերներ հարթակներ են առաջարկում, այսինքն սա եւս մեսիջը, որ միջազգային հանրությունը սպասում է, եւ նույն COP29-ի պարագայում, հա, ուզում եմ պատկերացնել, որ արդյոք պետք է, որ COP29-ի ընթացքում միջազգային գործընկերները, որոնք որ այցելեն Բաքու, խոսեն այս պայմանագրից, խոսեն ռազմագերիներից, որոնք գտնվում են Ադրբեջանում, խոսեն Ադրբեջանի նախագահի տարածքային պահանջներից Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ուզում հասկանալ, դա Ադրբեջանին այդքան հետաքրքիր է եւ պետք է։ Վերջին հանդիպումից հետո Միրզոյան Բայրամով կարելի ասել, որևէ արդյունք այդպես էլ չարձանագրվեց, եւ միակ արդյունքը հայտարարությունն այն էր, որ կողմերը պետք է լրացնեն